Aramo, că suntem canadarnal la Martirosian, artistin, un costret, hai să vorbim, un tanapes, mușa cu un costret. Araiet, ies, Belzano, tu ne rele, e chit hadronum, e te cem schalbum, inesun hinctivner, e te cem schalbum. Դրանից հետո մեր ինտենսիվ հանդիպումները եղան Պիոներ ակումբ կար, միակ ակումբներ, որտեղ Արանել էր մեր այդ երգում, Էման, Արան, ես, Ֆորշը, Արմինեն, Նահապետյան, Լեաննան, նուխ, Պիոներ ակումբներ. Եվ ֆանտաստիկ հիանալի օրեր ա եղել Պիոներ ակումբում. Արայի մասին մի բան կասեմ, այ հիմա կանգնացեմ, Fantastic tember uner aran, hianali tavshia. Ev batsarik profesional er yerki mech, shat yerashtakan er u ch'kun er. Yes kartsumem vor sens es tesaki zayn astis, mer yerkishnerin sagin sirum gnatumem, argumem, sens zayne mi kich urish er, tsavok sirti Ինքը ֆիզիկապես հեռացավ մեզնից, բայց հիմա այս երգերը, որ կան, լսում եք, ինչպես մեր սիրելի Հայկոյինը. Երկու հիանալի, իսկապես արտիստներ հեռացան, կյանքից շատ, շատ ցավալի է, շատ. Բայց մնացին են երգերը, որ մեր հանրությունը լսելու է. Այսինքն գործ են արել, որը մնալու է և լսելու են, միշտ, իրանք միշտ մեզ հետ են լինելու, միշտ, իրանք ֆիզիկապես չկան, միշտ լինելու են մեզ հետ, շատ-շատ ցավում եմ, որտև հիմա հիշողությունների եւ գնացի դեպի 95 թվական, հետո Պիոներ ակումբի մեր աշխատանքային պայերը, ցավոք սրտի հետո Արան հեռացավ Միացյալ Նահանգներ, կապը տենց բան չէր, այսինքն Միացյալ Նահանգներ Հայաստան շատ քիչ համերներ էր լինում, որ մենք հանդիպում ենք, բայց մեր հանդիպումը ամեն հանդիպումը շատ ջերմ ա եղել, իսկապես ասում եմ, ուղղակի որպես մարդ, հայ մարդ եւ երիտասարդ, բացի երգիչ լինելուց հեռացած, շատ ցավալի ա, շատ Աստված թող լույսերի մեջ պայի, էլ եմ ասում, մնացին Արայի Մարտիրոսյան, մեր շատ սիրելի Հայկոյի, Վարդուհի Վարդանյանի, Արմեն Գևորքյանի, արդեն դա իմ պակալենին էր, Աշոտ Ահախյան, բոլորը ցավոք սրտի հեռացան, ինչ ասեմ, միշտ մեր սրտերում կլնեն ու միշտ կհիշենք, ամեն մարդ ունի իր ժամանակահատվածը ապրելու, գալիս է ժամը, պահը, որ դու արդեն պետք է լքես, երբ ա լինելու, դա արդեն տնորինում ա Աստված ու ինքը, ամեն մեկս գնալու ենք վերջիվերջո, երբ, չգիտեմ, Արամո, Արայի բնավորության մեջ ինչ առանձնահատկություններ կա? Ինքը շատ նվիրված էր, շատ բաց էր եւ այդ բաց լինելը շատ իրան խանգարում էր, սիրտը բաց էր իրա, ինքը ամեն ինչին հավատում էր, ուներ բացառիկ հումոր ուներ, դե հիմա սա եթերային բան չի, որ ես մեկնաբանեմ, բացառիկ հումոր ուներ, շատ նվիրված էր, համ իր աշխատանքին, համ ընկերությանը, համ երաշտությանը, ինքը եթե մի բան անում էր, պետք է շատ կոնկրետ լիներ, այսինքն չէր թողի կիսատ լինի, երկի հետ կապած, որ ցույց էր տալիս Պիոների կամ երկի թատրոնի ժամանակ, կատարյալ պտի լիներ, շատ հիանալի, ասում Թավշյա շատ ֆան, ուրիշ զայն ուներ ու այս զայնը կարծում եմ միշտ կմնա մեր ժողովրդի ականջների մեջ. Որպես արտիստ եւ որպես մարդ շատ էին նրա տարբերությունները, թե ինչպես բեմում էր անկեղծ։ Ինքը, չէ, ինքը ինքնամփոփ էր, կարիայպես լինում էր, որ մտնում էր իր կաղապարի մեջ, փակվում էր, ես այդ նկատել եմ, առանձնանում էր ինքը իրա մեջ, ինքը իր այդ կռիվ էր տալիս, ես ինչքանով իրան փորձել եմ հասկանալ։ Միացյալ Նահանգներում էր մեծ մասամբ ապրում, այսինքն տևական ժամանակ ընտեղ էր ու մեկ էր վերադարձավ Հայաստան ու նրա կապերը Հայաստանի հետ այսպես ավելի ծերտացավ։ Դե գիտեք, բոլոր երկիշների հետ է, հիմա ով գտնվա Միացյալ Նահանգներում կամ եթե գնացել են ընդմիշտ ապրելու, մեկ է գալիս են, որտեվ կարոտը կա, ես հողից են եկե, էներգիան ստեղ է, ընդեղ ապրում են, բայց հոգին էներգիան ստեղ է, բոլորն է գալիս են, ժամանակ առ ժամանակ գալիս են Հայաստան, մնում են, հետո գնում են, լավ է դա, ես ուրախ եմ, որ
գալիս են այդ մեր երկիշները, այնտեղ ապրող երկիշները գալիս են։ Ստեղ են համերգներ, որտեվ իրանց կարոտում են, ուզում են լսեն, գալիս են համերգ են տալիս, փայլուն է։